Հանդեպ են էլ սպիտակ խտրականություն չէ, այդ հիմիկվանի դիմանձերի։ Խտրեմ տիկին գալիս։ Բարի մտնոլորդում անցնեմ հարցերին, ես ես... Լավ, ես, Պաշինյան, ես ես երեք հարց ունեմ, որոնցից մեկ աստեղության ավելի շուտ առաջարկություն եմ, բայց սկսում եմ հարցից։ Հանրային հեռարձակողի խորհուրդը արդյոք անցնող ժամանակահատվածում քննարկման առարկա է դարձրել Սահմանադրական մեկ այլ մարմնի ղեկավարի, նկատել եմ Տիգրան Հակոբյանի կողմից, ձեր լրատվական ալիքով քաղաքական, քարոշական, վերլուծական հաղորդման վարող լինելը, վերլուծաբան կամ մեկնաբան լինելու հանգամանքը, Պետրոս Ղազարյանի հետ երկարատև ժամանակ հաղորդում էր վարում, հիմա չեմ հետևել, արդյոք այն շարունակվում է, թե ոչ, որ ակնհայտորեն Սահմանադրական մարմնի անդամի քաղաքական չեզոքության և զսպվածության նորմի ակնհայտ ոտնահարում էր, արդյոք այս երևույթը ձեր խորհրդի հանրային հեռարձակողի խորհրդի կողմից քննարկման առարկա դարձել է, թե ոչ, նաև անկեղծ ասեմ, որ վերջին շրջանում չեմ հետևել, արդյոք շարունակվում է այդ հաղորդումը, թե ոչ, չեմ կարող ասել։ Երկրորդ հարցս վերաբերում է, այդ մասին չխոսեցիք, մեր կինոժառանգության թվայնացմանը, որովհետև գիտեմ, որ հանրային հեռուստատեսությունը նաև այդ գործառույթն ուներ, թվայնացնում էր այն ֆիլմերի որոշակի ժառանգություն, որ կար, արդյոք հաջորդ տարի պահպանվում են այդ ծրագրերը և նաև ինչ վերաբերմունք ունենք այդ ժառանգության, որտեղ որոշները նաև փչացման և պահպանության խնդիրներ ունեն և այդ եզրին էին, և մյուսը, որը ըստեղության ավելի շատ առաջարկությունների ժանրից է, և այս հարցը կամ առաջարկությունը հավասարապես կարող էր վերաբերվել նաև մշակույթի ոլորտին, որտեղ վերաբերում է կինոարտադրությանը, և քանի որ հանրայինը նաև փորձառություն ունի կինոարտադրության, գեղարվեստականի մասին է խոսքը, և ոչ անհաջող, դրա համար նաև ուզում եմ բարձրացնել այդ խնդիրը, խոսքը վերաբերում է պատմական թեմայով գեղարվեստական կամ փոքր սերիալների նկարահանմանը, չեմ ուզում մեր հարևան երկրի անունը հնչեցնել, բայց ակնհայտ է, որ այդ փափուկ ուժը հրաշալիորեն օգտագործվում է մեր հարևան երկրի կողմից, որը պատմական ֆիլմերով ուղղակի ողողել է համաշխարհային շուկան, և դրանք միլիարդավոր դիտումներ ունեն, և ըստ էության օգտագործվում է թե իր քաղաքական իմիջը և թե քաղաքակրթական իմիջը բարձրացնելուն, որը շատ կարևոր զենք է։ Ես այդ առաջարկությունը հնչեցնում եմ և հարց տալիս, և արդյոք ձեր ծրագրերում, ձեր մտածումներում պատմական թեմայով ֆիլմերի նկարահանումն է, փոքր ֆիլմերի մասն եմ ասում, բազմա սերիալների մասին չի, որոնք կարող են այս նաև այս խոցված ժամանակահատվածում, նաև թե մեր արժանապատվության, մեր ինքնության, մեր քաղաքակրթական դերակատարության մասին նաև միջազգային լավ արձագանքներ բերել և իմիջային լինել Հայաստանի համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Գալստյան, առաջին հարցը, ուրեմն, Տիգրան Հակոբյանի մասնակցությունը դիալոգ հաղորդմանը, ասեմ, որ դիալոգ հաղորդումը այլևս չկա եթերում, և ճիշտ ասած, այո, խորհրդում մենք քննարկել ենք, և ճիշտ ասած, մենք չէինք համարում, որ դա սահմանադրական անաչառության վտանգող զրույցներ են, այնտեղ վերլուծական զրույցներ են, ասեմ, որ շատ մեծ նաև հետաքրություն կար հեռուստադիտողների կողմից և դրական գնահատականներ, կային և բացասական և դրական գնահատականներ, որոշումը եթեր հեռարձակելու և դադարեցնելու կայացրել է հանրային հեռուստաընկերությունը, ես կարծում եմ պարոն Մովսիսյանն էլ կանրադառնա, եթե հարմար համարի այդ հարցին, բայց մենք չենք համարի դա, այո, ուշադիր լսել ենք և չենք համարե, որ այդտեղ կա որևէ շահերի բախում այդ իմաստով, որովհետև ի վերջո երկու մասնակիցներն էլ հանրահայտ մարդիկ են։ Հանրային հեռուստաընկերությունը չէի ասի պարտավոր է, բայց իրավունք ունի ցանկացած հանրային դեմքի հրավիրել իր եթեր, անկախ նրանից, թե
մարդիկ ինչ կարծիք կարող են ունենալ նախասիրությունների իմաստով, օրենքի իմաստով որևէ խախտում չենք տեսել մենք։ Երկրորդ հարցին անդրադառնալով թվայնացմանը, ես էլի խնդրեմ, որ պարոն Մովսիսյանը պարզաբանի, թե ինչ պլաններ ունեն ֆիլմերի հետ կապված, բայց թվայնացման հետ կապված մի սխալ տեղեկություն ասեցիք, որ այնտեղ որևէ բան չի փչանում, որովհետև 19 թվականից ի վեր ճապոնական դրամա շնորհով այնտեղ վերակառուցվել է ամբողջ տարածքը, Երևան ստուդիայի նախկին արխիվի եւ պահպանման պայմանները եւ մասնագիտական վերաբերմունքը այդ ժապավենների նման վստահաբար կարող եմ ձեզ ասել, որ ուրեմն որևէ վտանգ ժապավեններին չի սպառնում, թվայնացման աշխատանք կատարվում է ամեն օր, եւ ավելի մանրամասն գուցե պարոն Մովսիսյանը կարող է ձեզ պատասխանել։ Ամեն օր է տեղի ունենում, եւ դա, բայց մենք թվայնացում ենք ոչ միայն Երևան ստուդիայի, որը մեր տիրապետության տակ է, այլ նաև տարբեր ուրեմն պատվերներ են լինում, պետական միջոցառումներ են լինում, ֆիլմեր են ստեղծվում, որոնք կարիք ունեն հին ժապավենները օգտագործելու, եւ մենք դա երբեմն նաև զեղչերով, բայց վճարովի ծառայություն որպես, որովհետև այդ բաժինը, եթե չեմ սխալվում, պարոն Մովսիսյանը կճշտի, այդ բաժինը աշխատում է ինքնաֆինանսավորմամբ ամբողջ մեր բանը, որովհետև մենք հատուկ դրա համար բյուջե չունենք, եւ դա ընդունված նորմ է, թվայնացումը դա ծախս է, եւ մենք նույնպես վճարովի ծառայություն ենք մատուցում։ Շնորհակալություն, պարոն Շիրինյան, ես մի հատ հարց ունեմ ձեզ, ճիշտ ասած, այդ դուք խոսեցիք։ Պարոն Մովսիսյանին, եթե կարելի է, այդ հարցը թող։ Եթե կարելի արձագանք եմ Հատիկին Գալստյան, նախ շնորհակալ եմ ձեր շարունակական հետաքրքրության համար, որովհետև ընդդիմության եզակի պատգամավորներից եք, որ միշտ ներկա եք։ Հերթով արձագանք եմ հարցերի, նախ Տիգրան Հակոբյանի մասնակցությունը դիալոգ հաղորդմանը, մենք այդը խնդիր չենք տեսել։ Ավելին ասեմ, կարծում եմ, որ հարցը ճիշտ չէ մեզ ուղել, որովհետև երևի թե այլ մարմիններ պետք է զբաղվեն, եթե այդտեղ կա խնդիր։ Ես կարծում եմ, նաև հարցը կարելի է ուղել հենց հանձնաժողովին, որտեղ որ Տիգրան Հակոբյանը նախագահում է։ Մենք հանրային հեռուստաընկերության մասով խնդիր չենք ունեցել, քննարկել ենք հարցը եւ իրավական խնդիր էլ չկար, բայց մնացած երևի կարծում ինքը կարող է արձագանքել, իրեն ավելի հաճախ եք տեսնում երևի ազգային ժողովում։ Կինոյի թվայնացման եւ ընդհանրապես ժառանգության մասով նախ ասեմ, որ հանրային հեռուստաընկերությունում պահպանվում են միայն Երևան կինոստուդիայի ժառանգությունը, այսինքն Հայֆիլմ կինոստուդիայի ժառանգությունը մեզ չի պատկանում, եւ չնայած որ հանրապետությունում այս պահին ամենահագեցած թվայնացման գործիքները հանրային հեռուստաընկերությունում են գտնվում, մենք թվայնացնում ենք հանրային հեռուստաընկերության արխիվը եւ Երևան կինոստուդիայից այն արխիվը, որը պահպանվել է, որովհետև գիտեք, որ ժամանակին նաև խնդիր է եղել արխիվի պահպանման հետ եւ ամեն ինչ չէ, որ հասել է։ Նաև ձեզ ասեմ, որ շատ ֆիլմեր ունենք, որոնք դեռ չբացահայտված են, այսինքն դեռ կան տարբեր կրիչներ, որոնք միայն թվայնացումից հետո ենք պարզում ինչ է այնտեղ, եւ բավականին երկարատև process է թվայնացումը, եթե հետաքրքրված եք, նաեւ կարող ենք ցանկերով քննարկել, որովհետեւ մենք հաստատված ցանկով գնում ենք առաջ, եւ թվայնացումը երբեք չի կանգնում, քանակով չէ, դա ռոպեյով ենք մենք անում, եւ դա կախված է ըստ բարդության, որովհետեւ կան օրինակ կրիչներ, որոնք խնդրահարույց են եւ իրենց պետք է լվացել եւ այլն։ Կարող ենք, ես ձեզ հրավիրում եմ սիրով, եկեք մեկ օր, ձեզ ցույց կտանք ամբողջ process-ը, նաեւ կծանոթանաք ցանկին, թե ինչպես է թվայնացումը կատարվում։ Այս պահին տոկոսային առումով կարող ենք ասել, որ մեր ունեցած արխիվի 20%-ից ավելին թվայնացվել է 19 թվականի սեպտեմբերին, ամբողջությամբ ավարտվեց վերազինումը, բայց հետո COVID-ը սկսվեց եւ թվայնացումը բավական երկար ժամանակ չէր իրականացվում, եւ 21 թվականի գարնանը նոր սկսվեց process-ը իրականացվել, եւ մինչ այս պահը առանց դադարի գնում է բավական մեծ քանակի
filmele արդեն թվայնացվել են, եւ ոչ միայն filmele, այլ հանրային հեռուստաընկերության արխիվ եւ գործընթացը ամեն տարի շարունակվում է։ Պարոն Շինյան նշեց, որ ինքնաֆինանսավորվող է, այստեղ աշխատավարձային բյուջեից է գնում իրենց ֆինանսավորումը, բայց նաեւ լրացուցիչ եկամուտներ է բերում արխիվը, քանի որ մենք նաեւ ծառայություններ ենք մատուցում թվայնացման, քանի որ հանրապետությունում ամենահագեցածն ենք, ինչպես ասացի։ Եվ ինչ վերաբերում է պատմական թեմաներով ֆիլմեր կամ ընդհանրապես ֆիլմեր նկարելուն, ստեղծելուն, երևի թե առաջին անգամ ենք հանրային դաշտում ասում, հանրային հեռուստաընկերությունը արդեն 3 տարի է հետաքրքրված է Հայ Ֆիլմ կինոստուդիայով։ Մենք բավականին մեծ զարգացման ծրագիր ենք ներկայացրել նախարարությանը, ԿԳՄՍ նախարարությանը, Հայ Ֆիլմ կինոստուդիայի կառավարման մասով, եւ մենք հետաքրքրված ենք, եւ դեռ հետաքրքրությունը պահպանվում է, այս ծրագիրը բավականին երկար ժամանակ մշակվել է, քննարկվել է, որովհետեւ տենդենսները ստեղության հեռուստատեսության գնում են այնտեղ, որ կոնտենտի ստեղծումն է դառնում առաջնային, այլ ոչ հեռարձակումը, քանի որ ժամանակաշրջանը եւ տեխնիկան փոխվում է, եւ մարդիկ էլ, ինչպես շատերս միգուցե այլևս հեռուստացույց չենք դիտում որպես այդպիսին, այլ դիտում ենք մեր ցանկացած կոնտենտը հեռուստացույցով, որը որպես էկրան է, եւ այս դեպքում մենք ավելի շեշտը պետք է դնենք հենց կոնտենտի ստեղծման վրա, բովանդակության ստեղծման վրա, որտեղ որ մեծ տեղ է զբաղեցնում հենց ֆիլմերը եւ կարճ սերիալները կամ երկար սերիալները ճաշակի, եւ հանրային հեռուստաընկերություն այստեղ իհարկե աշխատանքներ տանում է, մենք փորձում ենք տարվա ընթացքում 1 կամ 2 սերիալ կամ ֆիլմ թողարկել, բայց դա քիչ է, եւ մեր զարգացման ծրագրում մենք տեսնում ենք Հայ Ֆիլմ կինոստուդիայի վերականգնում, որը մեկ առանձին մեծ ծրագիր է, որը ներկայացրել ենք, եւ այս մասով սպասում ենք արձագանքների, քանի որ նաեւ ուզում ենք, որպեսզի Հայ Ֆիլմ կինոստուդիան վերականգնվի։ Նաեւ պարոն Խաչատրյանի հետ ենք այս թեմայով մոտ 2 տարի առաջ զրուցել, քանի որ պարոն Խաչատրյանը նույնպես այս թեմայով հետաքրքրություններ ուներ, եւ մի շարք այլ գործընկերներ, ներողություն, չէ, Արթուր Խաչատրյանի մասին է խոսքը, ձեր խմբակցության պատգամավոր, որ ինքն էլ նույնպես Հայ Ֆիլմով որոշակի ծրագրեր ուներ, այսինքն Հայ Ֆիլմի վերականգնումը կարծում ենք ամենահրաշալի բանը կլինի մեր երկրում ֆիլմ արտադրությունը զարգացնելու համար։ Տիկին գալիս է, ժամանակ չունենք, եթե փոքր ռեպլիկա կարաք ասեք։ Դուք պարոն Շիրինյան, Տիգրան Հակոբյանի դրվագը այնուամենայնիվ գնահատել է, որ այդ հաղորդումը չկա, ուրեմն գնահատությունը այնուամենայնիվ տեղահասել, դուք ասում եք, սա մարդիկ հեղինակություն ունեն, բայց սահմանադրական ոչ թե անաչառության, այլ սահմանադրական նորմի մասին է խոսքը, ես մասնագիտական կարողությունները չեմ քննարկում, լրագրողական, վերլուծական եւ այլն, բայց սահմանադրական մարմնի, այն էլ նախագահի սահմանադրական իմպերատիվ պահանջը քաղաքական չեզոքության ակներևաբար խախտված էր, եւ այստեղ մասնագիտական դաշտում չի քննարկվում, եւ թույլ տվեք նաեւ չկիսել այն տեսակետը, որ աննա պահպանել է անաչառությունը եւ այլն, բայց ինչեւե դրականն է նա, որ այլևս այդ հաղորդումը չի գնում եթեր, նշանակում է այն ամենանի որոշակի այսպես հետադարձ, թե ինչպես առաջ ընթացա դա հետադարձ, այո, շատ բողոք եմ ճիշտ ասած, եւ պետք է